Ամեն շաբաթ այսօրը մենք քննարկում ենք մեր իրականության բաց թեմաները, բարի երեկո։ Մի քանի վարկյանից կսկսվի մեր նոր թողարկումը, բայց մինչ այդ հիշեցնում եմ, որ դուք էլ կարող եք դառնալ մեր թիմի մի մաս, եթե ապրում եք արտերկրում։ Սեղմեք Join կոճակը ու դարձեք ալիքի հովանավորը, մեզ օգնելով շարունակել աշխատել, իսկ հիմա բարի դիտում սկսեցինք։ Մինչ երեխան կմեծանա եւ կհասցնի պատասխանել ինչ է դառնալու հարցին, ծնողներն արդեն ատամ հատիկ են կազմակերպում ու ընտրության առաջ կանգնեցնում նրան։ Վարսավիր, բանկիր, ուսուցիչ, խոհարար, բժիշկ մասնագիտությունների կողքին այսօր երեխաներին առաջարկվում է նաև դառնալ պրոդյուսեր, բլոգեր, ծրագրավորող։ Իսկ ինչ մասնագիտություններ են դրվելու քննարկման սեղանին 10 տարի անց, ինչ են դառնալու մեր երեխաները կամ երեխաների երեխաները։ Մեծանաս ինչ ես դառնալու հարցի պատասխանը մենք այսօր փորձելու ենք գտնել ոլորտի մասնագետների հետ։ Ապագայի մասնագիտությունների մասն ենք այսօր խոսում։ Մեր տաղավարում են այսօր IP հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի նախագահ Արամ Փախչանյանը, հոգեբան, հոգեբանական գիտությունների թեկնածու Մարիամ Մեհրաբյանը, Հայաստանի ամերիկյան համասանի դասախոս կրթության փորձագետ Սերգեյ Թանթուշյանը եւ կրթության փորձագետ Սերոբ Խաչատրյանը։ Բարով եք եկել։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Կարծում եմ մուտքիս խոսքից ձեզ համար արդեն ամեն ինչ պարզ է, չէ՞։ Ինչից եմ ուզում ամեն դեպքում խոսել։ Ոմանք ժպտացին, ոմանք համաձայնեցին քթիտակ այն ինչ որ ես ասում եի։ Այսքանից հետո ո՞րն է հիմա ապագայի մասնագիտությունը։ Կա ցանկ դրա, թե ուր են գնալու, ինչերին ինչն է փոխարինելու կամ ինչ է առհասարակ առաջ գալու։ Նախ ես կուզենայի շարունակել ատամ հատիկի թեման, որտեղ հաճախ ծնողներն են որոշում ապագայի մասնագիտությունը, ոչ թե երեխան, այո։ Այդպիսի մի հայտնի անեկդոտ կա, պապիկը երկու թորնիկների հետ փողոցով քայլում է, ծանոթը հարցնում է, քանի տարեկան են թորնիկները, ասում է, իրավաբանը 2 տարեկան է, բժիշկը 4։ Այսինքն մենք արդեն երեխայի ապագա մասնագիտությունը որոշում ենք ծնվելու տարի։ Հա, ընտանիքներում ասում են, բժիշկ չունենք, մեկը թող բժիշկ դառնա, չէ՞։ Երեխան հաճախ դառնում է ծնողների, այսպես ասած, նախագիծը, այսինքն ինչի չեն հասել ծնողները, փորձում են երեխայի միջոցով դրան հասնել։ Իսկ ընդհանուր ապագայի մասնագիտությունները իհարկե պարբերաբար փոխվում են, որովհետև աշխատաշուկան այսօր շատ արագ վերաձևվում է, կապված տեխնոլոգիաների արհեստական բանականության զարգացման հետ, եւ գրեթե ամեն տարին 1 կամ 2 տարին 1 հրապարակվում են նաեւ ամենապահանջված 10 հմտությունները, մասնագիտություններ, եւ այդտեղ իհարկե կան բավական նոր անուններ, որոնք ավելի շատ կապված են եւ տեխնոլոգիաների ոլորտի մասնագիտությունների հետ, որովհետեւ տեխնոլոգիաների զարգացումը անընդհատ նոր մասնագիտություններ է ստեղծում, բայց նաեւ կան, այսպես ասած, մարդկանց հետ աշխատելու մասնագիտություններ, հա, օրինակ նոր մասնագիտությունը համեմատաբար, ասենք, կազմակերպության գլխավոր լսող։ Կազմակերպության գլխավոր լսողը այն մարդն է, որը լսում է աշխատակիցներին եւ մոտավոր, այսպես ասած, պատկերացում է կազմում, թե կազմակերպությունում ինչ առաջարկներ կան, ինչ են մտադրություններ են տիրում։ Այո, այո, բայց դա հետաքրքիր բան է, որտեւ շատ կազմակերպությունները բավական գաղափարներ կորում են, որտեւ չկա լսող, մեզ մոտ հաճախ ընդունված է, որ դա չի պիտի աներ HR-ը կամ խորհրդային կադրերի բաժնի պետը։ Այո, բայց ինքը ավելի այդպես սպეციფიկ բան է, կան, օրինակ, ասենք, կան կազմակերպություններ, նոր համատար մասնագիտությունը, կազմակերպության գլխավոր սովորող, այսինքն այսպիսի հետաքրքիր բաներ էլ կան, որոնք ոչ այնքան տեխնոլոգիաների զարգացման արդյունքում են ստեղծվում, այլ մարդկային, այսպես ասած, հարաբերությունները զարգացնելու, որտեղ արհեստական բանականության տեխնոլոգիաների զարգացման արդյունքում նաև, այսպես ասած, փոխվում է մարդկանց հետ աշխատելու այդ որակները, որտեղ այսօր մենք բավական լուրջ խնդիրներ ունենք սոցիալական հաղորդակցական հմտությունների հետ, եւ վերջին հետազոտությունը, որ Արևմուտքում անցկացվել էր, մինչեւ COVID-ը երեխաների 8%-ն էր ասել 15 տարեկան, որ իրենք միայնակ են,
COVID-ից հետո այդ նույն հետազոտությունը կրկնել էին, արդեն 16%-ն է երեխաների իրեն միայնակ զգում, այսինքն թիվը կրկնապատկվել է եւ դա կապվում է տեխնոլոգիաների հետ։ Դրա համար նաեւ զուգահեռաբար ի հայտ են գալիս մարդկանց հետ աշխատելու։ 1% տատանումը այդքան մեծ է համարվում։ 8-ից դարձել է 16։ Հա, կրկնակի, հա։ Այո, կրկնակի ավելացել։ Մի խոսքով, հիմա դա իհարկե հիմնական հարցերից մեկը այն է, թե ինչ է լինելու մեր աշխատաշուկայում, եւ գիտեք, որ կա այդպիսի կարծիք, որ առաջիկայում մեր բոլոր աշխատանքները անելու են ռոբոտները եւ մենք մնալու ենք առանց աշխատանքի, բայց տեղ ինչի՞ դա։ Տնտեսագիտորեն դա հերքվել է, որովհետեւ փորձ ցույց է տալիս, որ օրինակ դա մեխանիկական մտածողություն է, այսինքն ունենք 100 աշխատատեղ պայմանական, եթե արհեստական բանականությունը ռոբոտները 50%-ը վերցրին, դա չի նշանակում, որ այդ 50 մարդը դուրս մնացի, որտեղ այդ զարգացման արդյունքում ստեղծվում են նոր աշխատատեղեր։ Այստեղ հիմնական խնդիրը այն է, որ հասարակությունը ունենա այդ սովորելու կարողությունը, որ կարողանա արագ ադապտացվել այդ փոփոխություններին եւ իր հմտությունները ուժեղացնել։ Ովը չկարողանա չի ապրի, հասարակությունը միշտ կադապտացի, ուղղակի կոնկրետ մարդիկ կարողա չադապտացվեն, դա է խնդիրը։ Բայց այս հատվածում ես ամեն դեպքում նոր սերնդի մասին եմ ուզում խոսել, ինչև ադապտացվելը, որովհետև դա էլ է շատ կարևոր։ Դուք ղեկավարում եք Հայաստանի առաջադեմ դպրոցներից մեկը, հա՞։ Ինչ են այնտեղ երեխաներին ասում ապագայի եւ դրա մասնագիտությունների մասին, կամ ինչ եք փորձում առնվազն, ինչ ուղղության վրա եք դնում։ Դե ես ղեկավարում եմ 6 տարի արդեն չեմ ղեկավարում, բայց փորձում ենք սովորեցնել, մտածել, սովորել եւ ամեն դեպքում իրենք պարտադիր պետք է ունենան որոշակի պատկերացումներ աշխարհի իրադարձությունների, տնտեսության եւ մարդկանց մասին։ Բացի դրանից, պատկերացումներ արդեն իսկ բացահայտած իրականության մասին, թե ինչպիսին է այն, ինչպես է աշխատում աշխարհը եւ անկենդան աշխարհ եւ կենդանի աշխարհը, որպեսզի իրենք կարողանան շարունակեն սովորել, որովհետեւ միայն սովորելու կարողությունը բավարար չի սովորելու համար։ Դու պետք է նաեւ մի բան իմանաս, որ կարողանաս սովորել։ Այնպես որ այդ որ ասում են գիտելիքը կարևոր չէ, գլխավորը որ սովորեցնենք սովորել, դա մի քիչ ձևականություն է, իրականում գիտելիքի ծավալը, որը պետք է երեխաները տիրապետեն ուսումնասիրեն, որին պետք է տիրապետեն դպրոցում, չի նվազում, հակառակ աճում է։ Միևնույն ժամանակ ինֆորմացիայի ահռելի հոսքը, որը մեր օրերում, ասեմ ինչու է աճում, տեսեք, ամեն նախկինում մարդիկ շատ հաճախ ուզում են, որ իրենց երեխաները բժիշկ դառնան, որտեղ իրենք էլ էին բժիշկ։ Երեխային, եթե ծնողները տիրապետում են մասնագիտության, դա տալիս է որոշակի արբիտրաժ, որոշակի հնարավորություն նախասնեից միանգամից առաջ գնալ, որովհետև գիտելիքը, փորձը եւ այլն ընտանեկում կուտակված է։ Բայց կարող էր հակառակ տարբերակել արամ լինել, օրինակ չկար որևէ մեկը, որը բարձրագույն ուսում էր ստացել այդ ընտանիքից, ամեն ինչ ընտանիքն անում էր, որ գոնե իր զավակը ունենա այդ հնարավորությունը։ Իհարկե, մարզից գալու, դառնալու։ Այո, այո, իսկ հիմա եկամտաբեր աշխատանքներ։ Այ երկրորդ տարբերակը հիմա դարձել է հիմնականը։ Հիմա ամեն մարդ մասնագիտություն ինչ ընտրես, դա չի նշանակում, որ մոտ 5 տարի հետո նույն մասնագիտությամբ է զբաղվելու, անկապ դա բժիշկ է դարձել։ 5 տարի հետո այդ նույն բժիշկը կարող է անուններ չփոխի, կոչվի բժիշկ, բայց ամբողջապես այլ բան է անելու, քան 5 տարի առաջ։ Տեխնոլոգիան այնպես է զարգանում, որ անկապ պիտակները պահպանում են մասնագիտությունների, բայց բովանդակությունը սկսում է շատ արագ փոխվել։ Եվ այդ առումով, եթե դու ի վիճակի չես շատ արագ ընկալել նոր գիտելիք, նոր իմացություն ձեռք բերել, նոր հմտություններ ձեռք բերել եւ արագ մասնագիտությունը փոխել, անկամ եթե անվանումը չի փոխվում, բայց իրականում այլ բան անել, դու շատ խոցել ես դառնում։ Եվ այդ ինչ է սա ասում, որ այդ առաջին մոդելը, երբ որ դե մենք այդ մասնագիտության տիրապետում ենք, թող մեր երեխաները շարունակի իրեն դա կօգնի, արդեն համարյա չի աշխատում, որովհետեւ դա կօգնի սկզբում միգուցե մի քիչ, բայց շատ շատ շուտով ըստ գոնե կանխատեսումների այս սերունդը, որ հիմա սովորում է դպրոցներում, իրենց կյանքի ընթացքում առնվազն 10 մասնագիտություն են փոխելու։ Ես, որ սովորել եմ 80-ական թվականներին, արդեն իսկ իմ կյանքում 10 մասնագիտություն փոխել եմ։ Ես 10 տարբեր, շատ տարբեր մասնագիտություններով եմ զբաղվել իմ կյանքով եւ վաստակել եմ։ Բայց դա մասնագիտությունների շարքն է,
փոփոխությունը պայմանավորում, թե անձի շեշտվածությունը։ Միգուցե դուք սիրում եք փոփոխություն։ Ես արել եմ այն, ինչ այդ պահին կարևոր էր անել, եւ մարդու կյանքի հաջողությունը պայմանավորված է նրանով, արդյոք որքան կարևոր բան է նա կարողանում անել այն պահին, երբ որ իրենից դա պահանջվում է։ Եթե Արամի ասածը, հա, որպես բանաձև ընդունենք, մարդը սովորական հասարակ մարդը, հա, ի վիճակի է հոգեբանորեն սրա միջով անցնելու յուրաքանչյուրը։ Հա, կարծում եմ յուրաքանչյուրը ի վիճակի է անցնելու այս փոփոխությունների միջով, որտեղ մեր մտածողությունը եւ ադապտիվ կարողությունները անսահման են։ Մեկ այլ հարց է, որ կարծրատիպային մտածողությունը հատկապես մեր ժամանակաշրջանի փոփոխության մեջ շատերին պահեց քարակուսու մեջ, դրա համար Արամի օրինակը լավ օրինակ է, բայց շատ մարդիկ, ովքեր որ ունեին օրինակ այնպիսի մասնագիտություններ, որ հետ խորհրդային շրջանում ակտուալ չէին, չկարողացան այլ մասնագիտություն ընտրել եւ մնացել են առևտրի ոլորտում, ովքեր հաջողել են գնացել են արտադրություն են ստեղծել, ամենակարևորը բայց այլ մասնագիտությունները նկատեք գնացին առևտրական են դարձել, հա։ Ես տեսակետից նվազեցում է։ Բայց կարծես թե մենք մասնագիտության անձնագրերի մեջ չունենք այն շարքը, որի վրա ես ուշադրություն եմ դարձնում, որտեղ մարդիկ այդտեղ իրենց չեն համարում հաջողած։ Նրանք մտածում են, որ եթե նրանք նախկինում օրինակ տեխնիկական գիտությունների տեխնացու էին, դասավանդում էին կամ լաբորատոր աշխատանքների մեջ էին ներգրաված, որը ակտուալ էր խորհրդային շրջանում, ապա այսօր, որ նրանք զբաղվում են առևտրով կամ ունեն արտադրություն, դա կարգավիճակի մասով նրանց ավելի հաջողակ չի դարձել։ Բայց նույն այդ խորհրդային տարիներից է, չէ՞, եկել այդ համոզմունքը, որ այս տարիքից այս տարիքը դու սովորում ես, հասնում ես մի հատ կետ, որից հետո դու պարզապես գնում ես գործի։ Ես հատկապես շեշտս դնում եմ այդ գնալու վրա, որովհետև 9-ից 6-ը աշխատանքը ենթադրում էր չաշխատելը նաև։ Այսինքն քո ներկայությունը X վայրում պարզապես ֆիզիկական, դա համարվում էր աշխատանք, եւ պարզապես նստել է այդ աշխատավայրում, ձգտումն էր, որ սովետական կարգերի ժամ, եթե ես սխալվում եմ ինչ-որ մի բանով, չէ, դուք ճիշտ եք նկատում, օրինակ ես ի տարբերություն Արամի մեկ մասնագիտություն ունեմ 16 տարեկանից սկսած, միշտ համարել եմ, որ իմ մասնագիտությունը մեկն է եւ մի դիտարկում միգուցե շատ արժեքավոր լինի նաեւ լսարանի համար, որ ես դժվար շրջանում սովորեցի ստեղծել մասնագիտությանը համապատասխան աշխատանքը, որտեղ ես երբ ընտրել եմ հոգեբանությունը, երևի թե այն սերունդն եմ եղել, որ դեռ մեկ սերունդ էր հոգեբանությունը ավարտել մեր բուհում։ Այսինքն կար նախադպրոցական մանկավարժություն, հոգեբանություն, փիլիսոփայություն, սոցիոլոգիա, բայց չկար հոգեբանի որակը։ Դե ժամանակում կարելի է ասել, որ ապագայի մասնագիտություններ համենայն դեպքում հոգեբանությունը Հայաստանի համար։ Այո, բայց ես 4-րդ-5-րդ ուսում էի, պարոն Մուրադյան, եւ պետք է դպրոցներում դեռ հաստիկ չկար 2004 եւ 5 թվականներին։ Ես մնացել եմ ամբիոնում դասավանդելու, բայց հասկանում էի, որ ես դասավանդող չեմ միայն, ես հոգեբանությունը ուզում եմ հոգեբանի աշխատանքի մեջ։ Ես ստեղծեցի աշխատանքը եւ հաղորդման փորձագետ եւ դասավանդող։ Արամ, ես արդեն 3 մասնագիտություն նոք անվանեցիք։ Կարելի է ասել ոչ թե մասնագիտացում, նույնիսկ այլ դեր։ Անգլերենով լավ է հնչում, չէ՞, role, what is your role։ Այդ օրինակ ես հիմա որ դուք խոսում եք, մտածում եմ, լավ, իսկի մասնագիտությունը մյուս որն է, այնքան կա, չեք պատկերացնում, որպես դեր, հա։ Դեր, սոցիալական դեր։ Ծնող, մենտոր, դասախոս, նու ավելի լայն իմաստով կրթող, հա, educator, խոսնակ կարող է միգուցե ինչ որ տենց էլի գրքեր ունես, տեսեք իրականում այսօր երկու կարգ հեծանիվ ես քշում ամենակարևորը, հա, ինչի կապում է ինձ ու քեզ, այդ գիտես ինչ դեր է, չես պատկերացնում։ Ինչպես մասնագիտություն, այնպես էլ արևային կայան ընտրելիս պետք է ուշադիր լինել։ Իտալ Սոլարը առաջարկում է անցնել անվճար էլեկտրասպառման արևային էներգիայի օգտագործմամբ։ Կաթյուր կարծիք, թե արևային կայանը թանկ է, վստահեցնում եմ ձեզ, անհամեմատ էժան է։ Տեսեք, դուք ամեն ամիս վճարում եք էլեկտրաէներգիայի համար, իսկ եթե ապարիկով ձեռք բերեք արևային կայան, ապարիկի համար կվճարեք ավելի քիչ, քան հիմա, իսկ մարելուց հետո իսպար կմոռանաք վճարի մասին։ Զանգահարեք 81228, ստացեք անվճար խորհրդատվություն եւ նախագիծ։
Մետաղապլաստե եւ ալյումինե դռներ, պատուհաններ, մուտքի եւ միջսենյակային դռներ, սահող եւ սլայդ դռներ, հեռակառավարվող դարպասներ, ճաղավանդակներ, պերելաներ եւ հավելյալ այլ ապրանքներ։ Այս ամենը արտադրում է Eco-Comfort ընկերությունը, որը շուկայում առանձնանում է բարձրորակ հումքով ու պատասխանատու մոտեցմամբ։ Պատվերների համար զանգահարել 043 00 60 60, 093 46 66 17 հեռախոսահամարներով կամ գրել Eco-Comfort ընկերության պաշտոնական էջերին։ Eco-Comfort, ավելի հարմարավետ միջավայր։ Ինձ համար շատ կարևոր է, որ մեր այսօրվա զրույցից հետո հեռուստադիտողներ այն մարդիկ, ծնողներ, ովքեր որ հույս դրել էին ատամ հատիկի վրա, այն երեխաները, ովքեր պարտավորություն են կատարելու, հասկանան, թե ապագայում ինչ է փոխվելու 10 տարի անց, օրինակ, ինչ մասնագիտություններ են լինելու, որտեղ դուք կարող եք ինքներդ ձեզ դրսևորել։ Իդեպ մեկնաբանություններում դուք էլ գրեք, ինչ եք պատրաստվում դառնալ, ինչու եւ ինչ հիմնավորում ունի դա։ Դաթարից հետո վերադառնում ենք սա բաց թեման է։ Սեղմեք Join կոճակը ու օգնեք շարունակել ներկայացնել նոր թողարկումներ։ Մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Հաղորդման գործընկերն է MX Motors-ը։ Նոր մեքենան պիտի հաճույք լինի, բայց հաճույքի հետևից ընկնել պետք չէ։ Պարզապես ցանկացեք եւ ձեր փոխարեն դա MX Motors-ում իրականացնեն։ Զանգահարեք 877 818 8777 եւ վերջ։ MX Motors, good vibes all the way։ Մեծանաս ինչ ես դառնալու, մենք խոսում ենք այն մասնակիցությունների մասին, որոնք գուցե ժամանակի ընթացքում դուրս են մղվում մեր կենցաղից, փոխարինվելով նորերով։ Այսօրվա մեր հյուրերը մեզ փորձում են ուղղորդել ապագայի մասնագիտություններում։ Լավ, մասնագիտություն ընտրելը ժամանակին մի կերպ է, դա մոտավորապես հասկացանք։ Ապագայում դա ո՞նց է լինելու։ Մի հատ այդ որ ասում ես ինչ ես դառնալուի հետ կապված, ու ատամ հատիկի հետ կապված երկու բան հիշեցի։ Ես երեխայիս փոքր տղայիս, որ հարցում է ինչ ես աշխատելու, ինքը ասում է փող։ Հա՞։ Ոչ թե ասենք ինչ ես դառնալու հարցիներ, բայց ինքը նո ինձ ծնում է շատ լավ պատասխան է։ Այսինքն ինչ ես դառնալու, էլի քանի անգամ փոխվելու է քո կյանքում եւ այլն եւ այլն, դու պրոստը կարողացի էֆեկտիվ մարդ լինել, օգտակար մարդ լինել եւ դա հաստատ կվճարվի։ Դա առաջինը։ Բայց եթե ծնողը օրինակի համար, հա, երեխային չի ուղղորդում կամ պետք չի։ Դրա մասին եմ ուզում հասկանալ։ Պիտի երեխային, չգիտեմ, եթե ունի նախասիրություններ, օրինակ տանի խմբակների, սպորտի, այդ տարբեր բաներ են, այդ ուղղորդել ու օգնելը շատ տարբեր բաներ են։ Եկեք բաժանենք դա, ո՞րն է օգնելն ու։ Օգնելը հետևյալն է։ Երեխան սովորում է, երբ որ իր մոտկա հետաքրքրվածություն։ Առանց հետաքրքրվածության երեխան ոչինչ չի սովորում։ Դա եկեք որպես կանոն ընդունենք, կամ պարտադրված ինչ-որ բան կսովորի, բայց շատ անարդյունավետ կնի սովորելու ընթացքը։ Այնպես որ մենք մի կողմից պետք է արտնասնենք երեխայի հետաքրքրությունը տարբեր իրադարձությունների, երևույթների, հասկացությունների նկատմամբ, դա արդեն ուսուցիչի գործն է, մանկավարժի գործն է, այնպես արդեն երեխան ուզելա, բայց նաև երբ որ երեխայի մոտ արդեն իսկ կա հետաքրքրություն, պետք է ամեն կերպ այն շահագործել երեխայի կրթությունը ապահովելու համար։ Ասենք եթե երեխան հետաքրքրվել է հրթիռներով, դուր եկել է որ հրթիռը, ուրեմն պետք է ձերքից բռնելով տանել, ասենք հրթիռաշինական խմբակ, թող սարքի հրթիռները, թող մի քան մեր կա YouTube-ի իր այդ բաներ նայել, տեսահոլովակներ նայել, այդ թեմայի մեջ խորանալ, որպեսզի ամեն իր հետաքրքրությունը ունենա կրթական շարունակություն։ Բայց դուք ուզում եք տարբերակում բարձր ցենս կրթական ունեցող ծնողի երեխայի քննարկել։ Մեր երկրում ցավոք սրտի միջին վիճակագրական ընտանիքում այդ ծնողը չի։ Եկեք այսպես ասենք, էլի Եթե ես խալվում եմ, ինձ ուղեք։ Դուք եք շրջաններում։ Այսօր տեսակ, օրինակ, եթե մենք ես օրինակ դպրոցների երեխաներին, հատկապես տղաներին, երբ որ հարցնում եմ, ավակ դպրոցի, ինչ եք դառնալու, մեծ մասը ասում է, չգիտեմ։ Գնամ բանական կորոշեմ, հա։ Այստեղ լուրջ խնդիր կա, որտեղ հատկապես գյուղերում, մարզերում ծնողները, նաև Երևանում, ինչու ոչ, ծնողները այդ ուղությամբ որևէ օրինակ չեն ցույց տալիս։ Եվ երեխաները վիճակի են նրանք այդ օրինակը ցույց տալու։ Ոչ, ցավոք սրտի ոչ։ Դրա համար հիմա լավ բաներից մեկը այն է, որ հաջորդ տարվանից արդեն դպրոցներում 8-րդ դասարանից գործելու են մասնագիտական կողմնորոշման խմբակներ բոլոր դպրոցներում, եւ եթե այս համակարգը լավ աշխատի, ինչ որ հույս կա։ Բայց նաեւ մենք ուրիշ խնդիր ունենք, տեսեք, գյուղերում հաճախ այդ ծառայությունները
հասանելի էլ չեն, հա, հիմա Արամի ասած այդ տիեզերագնացը կամ, չգիտեմ, Օթաչու եւ այլն, հրթիրագործ գյուղերում այդ խմբակները ցավոք սրտի դեռ հասանելի չեն։ Իհարկե հիմա եւ Թումոն եւ Քոաֆի Smart կենտրոնները բավական ընդլայնվում են եւ հասնում են արդեն գյուղեր, բայց ամեն դեպքում դեռ նաեւ ընտանիքից էլ շատ բան կախված է, որովհետեւ այսօր ունենք նաեւ շատ ընտանիքներ, որոնք դպրոցական երեխաներին օգտագործում են եկամուտ վերելու համար եւ արդեն փոքր տարիքից ներգրավում են, չգիտեմ, գյուղատնտեսական եւ այլ տեսակի աշխատանքներ։ Մենք արել ենք մեր ծնողների համար, արդարացումը դա է։ Մեր երեխաներն են մեր համար պիտի անեն։ Չի թողնում, որ այդ երեխան ուրիշ բանի գնա, հա։ Իսկ ինձ թվում է, իրանք ներգրավում են կամ ծնողները կամ իրանք իրանց են ներգրավում այդ երեխաները YouTube channel-ներում ու տես տարբեր տեղերում։ Ու այդտեղից, օրինակ, եթե ինչ են սովորում, ասենք, վատ բաներ, եւ չեն սովորում այն բոլոր կոնտենտը, որ կարծում եմ մենք բոլորս գեներացվում։ Վատը հեշտ է, վատը ավելի մարս է, հեշտ է մարսվում։ Այո, ճիշտ է։ Եվ դա ավելի արագ մարսողականություն ունի մեզ։ Մենք երևի թե վատը խոսում ենք այն մասով, որ դերասները ներգրավում են 18+։ Այո, տեսանյութեր մեջ վատը կարծես դրա մասին է։ Ուղղակի ապուշություններ, անիմաստ կատակներ, ամբողջական նյութեր։ Այդ անիմաստ կատակների դիտումները կարծես շատ տեղերում արդեն միլիարդների են հասնում, այսինքն մենք այստեղ պետք է կարծում քննարկենք, խորքից վերհանենք, ինչն է գրավում որոշակի տարիքային խմբին եւ ուղղորդենք ներքին հետաքրքրվածությունը, մոտիվացիան, հաշվի առնելով այն, որ օրինակ ձեր տան արդեն հնչել է, որ ինձ փողն է հետաքրքրելու։ Մարիամ, ձեր տուն եմ կներեք ուզում։ Համեցեք մեզ։ Դուք 4 երեխայի ծնող եք։ Այո։ 8 տարիքային տարբերություններ ունեն, վստահ եմ նաև հետաքրքրասիրություններ։ Մեծը աղջիկն է, ով արդեն որոշել է Dayton Science-ում է սովորում, դառնում է տվյալագետ։ Եթե իմ օրինակը վերցնենք, ես շատ ասելիք ունենամ, որովհետև տեսեք, տանը երկու ծնողները հոգեբաններ են, 4 երեխաներից որևէ մեկը չի գնում հոգեբանության ուղղությամբ։ Այսինքն, որևէ ատամհատիկ եւ որևէ մեր տան քննարկումներ եւ սեփական կլինիկայի առկայությունը, կապերի, հարաբերությունների միջազգային շուկայում տեղ ունենալը երեխային չի մոտիվացվում գալ այս դաշտ, որովհետեւ նաեւ այդ ուղղությամբ հատուկ աշխատանք չի տարվում։ Կա օրինակը, եթե ուզում է գալիս է։ Աչքաթողեք։ Ոնց է տվյալագետը դարձել տվյալագետը ճանապարհ։ Բացառապես գնաց իր ընդունակություններով, որովհետեւ 7-րդ դասարանում գնաց Շայնյանի անվան ֆիզմատ դպրոց, գիտեք, քննությունը տվեց, ընդունվեց, այլևս ճանապարհը գնում էր այդ ուղությամբ եւ այն բոլոր մանկավարժներին մենք միշտ շնորհակալ ենք, ովքեր որ երեխայի ընդունակությունը այդ հարթակում եւ բացեցին եւ ուղորթեցին։ Երկու ծնողներից որևէ մեկը այդ ուղորթումը չերել կարող կատարել, որտեղ մենք նոր ենք իմացել, որ կա տվյալագիտություն, բայց գործողությունների առումով, զրույցի առումով այդ երեխան ընտանիքում է ապրում, ծնողների հետ զրույց է ունենում։ Դժվար թե նա 7 տարեկանում ասես դառնալու եմ տվյալագետ։ Չէ, 7-րդ դասանում չէր դառնալու տվյալագետ։ 7 տարեկանում, երբ որ հարցում են մեծանաս ինչ ես դառնալու, այդ հարցին այսօրվա տվյալագետը ինչ պատասխան էր տալիս։ Դիզայներ, այսօրվա պես հիշում եմ, եւ այդ ամբողջ ալբոմները կտրել, կպցնել, մենք էլ տունը չեր մնացել, այսպիսի ծփքեր, որ Անայիտը չկտրեր, այդ թելերից թղթերին կպցնել, տարբեր դիզայներական կրեատիվը 100-ից 100 երեխան օգտագործում էր։ Այսինքն դիզայների դպրոց, ես շատ ծնողներ, օրինակ, ապագայի մասնագիտությունների մեջ գոնե մեր հանրապետությունում դիզայներ դառնալու ուղությունը շատ ճնշված է, որովհետև ուր գնալ բոլորի ճանապարհները գնում է դեպի դուրս, որտեղ կան դիզայներական դպրոցներ։ Հիմա մասնագիտություն թե արհեստ, որովհետև տեսեք, ժողովրդական խոսքը, չէ, մեր պապերի մեզ բերել է մի բան, որ մինչև ճաշ է արհեստավորը սոված, մեզ էլ անընդհատ նման կերպ, չէ, այդ ավանդույթների մեջ եփում են, որ պետքա գոնե առնվազն արհեստ իմանալ։ Ինչու է այդ արհեստը ներքև դրած, առնվազնը դրա ո՞րն է, ինչի պիտի դա առնվազնով լինի, հա, կամ ինչի մենք պիտի ինչ-որ մի մասնագիտություն ավելի բարձր դասենք, քան որովհետև դարերի խորքից եկել է, որ կրթությունը թանկ է շատ մարդկանց համար։ Այսօր ծնողը դպրոց հաճախող երեխայի համար զուգահեռ գումար է հավաքում, որ ավակ դպրոցում
եւ երեխային ավակ դպրոց չուղարկի, դա էլ գումար արժի, եւ որ լրացուցիչ պարապմունքների ուղարկի, դա էլ գումար արժի, եւ հետո կարողանա տարեկան վարձը տա։ Բայց դա արդյոք մենակ Հայաստանի խնդիրն է, չէ՞, ուսումը ամբողջ աշխարհում շատ թանկ հաճույք է, մանավանդ լավ ուսումը։ Մեզ մոտ, բայց մի քիչ խառնաշփոթը շատ է, որովհետեւ գումարով չգնալ ավակ դպրոց, որ այդ գումար կրկնակի գումարով պարապել լրացուցիչ ուսուցիչների մոտ, ինձ թվում է, ես հեծանիվ չեմ հայտնաբերում, որովհետև վստահ եմ այդ դպրոցից միգուցե ուղիղ են ընդունվում եւ շատ այլ դպրոցներից, բայց կա համակարգ եւ ազգաբնակչության մեր դերասների շատ մեծ տոկոսն է, որ լրացուցիչ է պարապում, որպեսզի կարողանա ընդունվել X բուհը, եւ եթե տարեկան վարձն էլ ծնողը իմանում է, ասում է, ես չեմ կարող այդ գումարը տալ։ Լավ, կան գոնե ոլորտներ, որը կարող ամես ուղորդել, չգիտեմ, դա բժշկություն է։ Իսկ մեր հասարակության կառուցվածքը բավական սխալ է, դեֆորմացիաները շատ են։ Ինչ առումով։ Եվ հիմա կասեմ, այստեղ նաև կողմնակի ազդեցությունն է շատ մեծ դեր խաղում, որ երեխաների վրա կողմնակի ազդեցություններ կան, այ պետքա տվյալագետ դառնալ, կոմպյուտերի մասնագետ, որտեղ փողը շատ է այդ ոլորտում եւ այլն, բայց եթե աշխարհի փորձենք նայում, աշխարհում կա Շվեյցարիա, որը գիտեք աշխարհի թերևս ամենաբարեկեցիկ երկիրն է։ Շվեյցարիայում մարդկանց մեծ մասը բարձրագույն կրթություն չունի, այնտեղ բավական զարգացած է միջին մասնագիտական կրթությունը, եւ մարդիկ գնում են քոլեջներ, հա, ուսումնարաններ, նույնը նաեւ սկանդինավյան երկրներում այդ ոլորտը բավական զարգացած է, եւ այդ երկրներում մեր ավակ դպրոցի տարիքի հետա չէ համընկնում։ Հա, մոտավորապես։ Իսկ այսօր մեր ավակ դպրոցը սա ամենալավ հնարավորությունն է բարձրաձայնելու սարսափելի վիճակում։ Ասեմ ինչու։ Տեսեք, ինչի էս ասացի ձևախեղվածը։ Մի տարօրինակ բան ասեմ, որի մասին շատ քիչ է խոսվում։ Գիտեք, այսօր ովքեր են գնում ուսումնարաններ եւ քոլեջներ սովորելու։ Դպրոցի լավագույն շրջանավարտները։ 9-րդ դասարանից հետո գերազանց սովորող երեխան, օրինակ, իրական դեպք եմ ասում, գնում է, ասենք, խոհարարական ուսումնարան եւ ընդդեմից ընդունվում է Հայաստանի ամերիկյան համալսարան։ Այն երեխան, որը իրականում ուզում է խոհարար դառնալ, ինքը գնում է ուսումնարան, իր միավորները, բանի վկայական 9-րդ դասանի ցածր են, ինքը դուրս է մնում։ Այսօր Հայաստանի քոլեջներում եւ ուսումնարաններում սովորում են ակադեմիական բարձր մակարդակ ունեցող երեխաներ։ Միշտեր հակառակը պետք է լիներ։ Երեխան, որը արդեն 9 տարի ծախողել է իր ուսումը եւ գոնե գնա արեստավոր դառնակ, չգիտեմ ինչ, իրան ինքը գնում է դուրս ա մնում, ասում է գնա դու ավակ դպրոց, դուրս ա մնա։ Ներեցեք, երեխան ծախողել է, կարծում եք այս ձևակերպումը չպետք է վերանայինք։ Ինչպես կարող է երեխան անչափահասյա մասին օրենքը, չէ, ծնողը, չէ, դա ծախողել է։ Մարիա, ասենք հասարակությունը, ցանկացած դասարան, ցանկացած երկրում վերցրեք, այնտեղ կա որոշակի բաշխում արդյունքների, չկան դասարան, որտեղ բոլորը գերազանցիկ են, բոլորը գերազանցիկ, շակա ուսուցիչը գնալը չգիտի, բաշխում է միշտ ամեն։ Միշտ բաշխում է լինում, եւ միշտ լինում են նրանք, ում մոտ ավելի լավ է ստացվում, իհարկե, ավելի լավ։ Ու կան երեխաներ, եկեք դա ծախողը չկոսենք, ծախողել ակադեմիական կրթություն է, կան երեխաներ, որոնք 8-րդ, 7-րդ դասում հասկանում են, որ իրենց շատ ավելի հետաքրքիր է մեխանիզմ են քանդել հավաքել, քան ասենք կենսաբանության դասը անել։ Եվ բնական այդ երեխայի մոտ գնալով անկում է լինում դեպի ակադեմիական դիտելիք։ Բայց նկատել եք, որ նման երեխայի ծնողը կարող է նույնիսկ վարկով գումար վերցնել, այդ երեխային ուղարկել կրկն ուսուցման, նա կարող է նույնիսկ հաղթարել եւ ընդունվել թե տնտեսագիտական, թե բժշկական, բայց մենք կորցնենք մեկ այլ ապագայում, օրինակ, ավելի լավ տեխնիկ մասնագետ եւ ձեռք բերենք ավելի ոչ տաղանդավոր բժիշկ։ Դրա պատճառը հետեւյալն է։ Ես նորից սերոփի ասածը շարունակեմ, որ իսկապես կա դեֆորմացիա որոշակի, որը գալիս է նրանից, որ մեր տնտեսությունը շատ անարդյունավետ է։ Հայաստանի տնտեսությունը պարզ է, ճակմա չկան երկար շղթաներ արժեքի ստեղծման եւ չի ապահովում մարդկանց համար ամբողջական մասնագիտական զարգացման տարբեր հնարավորություններ։ Շատ ոլորտներում կամ ընդհանրապես մասնագիտական ворակներ շատացած են, կամ հնարավորություն չկա զարգացման, լիքը խոչընդոտներ կան։ Եվ մարդիկ փորձում են երծնողները փոխարենը երեխային տան որոշակի կարողություններ, փորձառություն, որ ինքը ուղակի գնա մտնի տնտեսության մեջ, փորձում են հետաձգել դա, հնարավորությալ իրեն հնարավորինս կուտակել պոտենցիալ կարողություն, որ իրենց մուտքը տնտեսության մեջ լինի հնարավորինս արդյունավետ, որտեղ դու երեխային երբ որ
18 տարեկան ուղարկում ես որպես արհեստավոր, այդ երեխային կարող են ուղարկել շինարարություն, գլխին մատ քար են կլինի, որտեղ այնտեղ ոչ ոք չի կհետևում կանոններին, շինարարական անվտանգության։ Եթե երեխան զովի կամ դառնա բան հիվանդ։ Մենք նաև մեր երկրում ներդրել են կրթական այնպիսի ցենզեր եւ համակարգեր մեկ այլ երկրներից, որտեղ զենքերը երկար ժամանակ լռել են։ Մենք նաև կարծում եմ չպետք է անտեսենք, որ ոչ միայն տնտեսական, այլ ռազմաքաղաքական, աշխարհաքաղաքական այսպիսի դիրք ունենք, որտեղ որ եթե մենք երեխան, ով ուզում է մեծանա, փող աշխատի, թույլ չենք տալի միջև 25 տարեկանը աշխատի, նոր բուհ գնա։ Երեք մի ծնող շատ լուրջ բանավեճ մեջ ինձ ասում է, բայց ինչպես կարելի է իմ երեխան դպրոցն ավարտելուց հետո գնա աշխատի ու ես հանգիստ քնեմ, հետո նոր 25 տարեկանից ընտրի բուհը։ Չէ, բայց բավական շատ են աշխատողները։ Այսօր եթե դուք գնում եք ռեստորաններ, տարբեր տեղեր, սպասարկողների մեծ մասը աշակերտ։ Ուղղակի զուգահեռ երեք սովորաբար նաև զուգահեռ։ Բայց դա կարիքն է, թե իրականում ցանկություն։ Կարիքն է, որովհետև հա շատ դեպքերում երիտասարդները պարզապես հասկանում են, իրենք իրենց գլխի տերն են, որովհետև ծնողները չեն կարողանալու, ինքը տեսնում է, որ իր ընկերը կամ տարեկիցը կարողանում է նման կերպ հարցին լուծում տալ, գնում է այդ ճանապարհով։ Բայց ոչ միայն դա, ես գիտեմ շատ կարող ծնողների երեխաներ, որոնք գնում են եւ ռեստորաններում աշխատում են պես մատուցող, որովհետեւ դա ունիկալ եզակի հնարավորություն է արագ ձեռք բերել բազմաթիվ կարևոր հմտություններով։ Դա եթե ամենագովելի բանն է, այս սերունդի, որը հնարավորություն ունի անելու, առնվազն իմ սերունդի մոտ դա շատ կոնկրետ պիտակ է, քչերը կգնային այդ համարձակությանը, որ հասարակությանը դեմ լինեին եւ այլն եւ այլն, որ ռեստորանում մատուցող աշխատային։ Բայց այդտեղ մի խնդիր ունենք, որովհետեւ մեծ թվով երեխաներ գնում են այդ ուղությամբ եւ կորցնում են սովորելու հնարավորությունը, որովհետեւ արագ գումար կա։ Այո, որովհետեւ այսօր մեր համասաններում մեծ խնդիր ունենք հաճախումների հետ կապված։ Ուսանողները դասի չեն գալիս, որովհետեւ դասի ժամանակ աշխատում են եւ կամ դասին քնում են դասին, որովհետեւ դիշերը աշխատում են։ Հա, ին կուրսեցիները, ովքեր որ մատուցող են աշխատել գործի, ինչ-ինչ պատճառներով, բոլորին ըմբռնումով էին մոտենում, որովհետեւ ձեր թվարկած պատճառները։ Ես ուսանողներին ըմբռնումով չեմ մոտենում եւ կներեք, մեծամտություն չնջի, բայց իմ դասի ժամանակ ոչ մեկ երբեք չի քնում։ Ու ես կարծում եմ դա նաև գալիս է դասախոսից, իրա ոգևորելուց եւ այլն, հա, որ ինքը եւ կաշխատի, բայց իհարկե ստատիստիկան ինձ մոտ էլ ես, հա, իմ ուսանողների օրինակով տեսնեմ, որ հիմնականում աշխատում են բակալավրիատի մակարդակի վրա, ամերիկան համալսարանում, երևի չգիտեմ, մոտ 67-80%։ Բայց ամերիկան համալսարան էականորեն տարբերվում է մյուսներից։ Մի բան ասեմ ստեղ, եթե կարելի է, տեսեք, ձեր ասածի մասին։ Կա վտանգ, սերոպի ասած վտանգը իրական շատ ավելի մեծ է։ Եթե մենք շատ ընդլայնենք միջի մասնագիտական կրթության հնարավորությունները, մենք ունենանք հասարակության շերտավորում, կստացվի, որ այն ընտանիքներից, գյուղաց, գյուղական ընտանիքներից եւ այլն երեխաները, որոնք կարող են փայլուն մաթեմատիկոսներ դառնալ, մեր որ հայտնի գիտնականի 20-րդ դարի հիշեք, իրենց մեծ ամաստությունը գյուղերից դուրս եկած երեխեք են, իրենք գնալու են այդ միջի մասնագիտական ուղով եւ հասնելու են մի ինչ որ, մի գուցե շատ լավ վարպետ դառնան, բայց երբեք իրենց իրական պոտենցիալ իրենց տաղանդը չեն օգտագործի, իրենց տեղը կզբաղեցնեն ունևոր ծնողների երեխաները, որոնց հնարավորություն է տրվել այդ ամբողջ ճանապարհը անցնել։ Համաձայն չեմ, ես կարծում եմ, որ այդ լավ վարպետը պետք է հասարակությանը, մեկ, եւ եթե գյուղից է լինելու, թող լինի գյուղից, իսկ այն մաթեմատիկոսը, որ գյուղից պետք է լիներ, ինքը մեկը կդառնա, իսկ այն վատ բժիշկը, որը որ ունևոր ընտանիքից գալիս է դառնա բժիշկ, ինքն էլ մրցակցության պատճառով դուրս կմնա շուկայից։ Հատուկենտները կարողա մեկ է դառնան, բայց դու համակարգային խնդիր ես ստեղծում, դու ստեղծում ես տենդենս, դու ստեղծում ես վեկտոր, որը ճնշում է մի զանգվածը երեխաներ։ Մենք պետք է շատ պարզ բան հասկանանք, այն որ երեխան ծնվել է գյուղում, չի նշանակում որ գեները ավելի վատն են, դա նշանակում որ ինքը ծնվել է գյուղում, տեղն է միայն պայմանով, մնացածը իր ամբողջ կրթական ուղին արդեն իսկ դժվարացած է, որտեվ դա գյուղի դպրոցը լավը չէ, որտեվ նա շատ բան չի տեսնում, շատ քաղաքի երեխան տեսնում է եւ այլն, մենք արդեն համար բազմաթիվ խոչընդոտներ են ստեղծել, եւ եթե դրանցից մեկը լինի այն, որ մենք իրեն անընդհատ ամբողջ մեր տնտեսական կառուցվածքով, մեր հորդորողանքով բան դրդում ենք դեպի մեջի մասնագիտական եւ այլ, վերջնականապես հիմա իսկ միայն 20%-ն երեխաների գյուղական դպրոցներից դիտարկում անգամ
գնալ համասարաններ, իսկ ավելի քիչ տոկոս իրականում գնում է։ Եթե դա կարևոր է նաև, թե սերը ինչպիսի բաժանում է ունելու, այդ 20%-ից քանիսն է արական։ Այսօր արդեն մի քիչ փոխվել է իրավիճակը, նախկինում շատ վատ էր, հիմա արդեն այդքան վատ չէ, հիմա արդեն տղա եւ աղջիկ աշխիկներն են հիմա բավական հավասար ու ուսանողների մեծ մասը աղջիկներ են։ Այո, որոնք այդ նույն դիպլոմը շատ դեպքերում պարզապես հետները տանելու են այնտեղ, որտեղ որ գնալու են հարս։ Ես մի վիճակ եմ ասում, թե բայց իրենք նաև լավ են սովորում։ Դայլ ընդունենք։ Սերոփը ասեց դրա մասին, մասնագիտական կողմնորոշման կարևորության մասին։ Մենք ունենք, ես ու Արփիկ Արապետյան, մեր ծրագիրը, Zoom-ին ծրագիրն է ինքը, որը որ մասնագիտական կողմնորոշում է օգնում 13-ից 17 տարեկան երեխաներին, նույն վիճակնա, որ ասենք մենք մեր վերլուծությունները ցույց տվեցին, որ 15 մասնագիտությունից ավել երեխաները չգիտեն, պրոստը չգիտեն, ուղակի չգիտեն։ Եվ մեր ծրագրի ժամանակ մենք օգնում ենք ոչ թե իրանց ուղղորդում ենք, ասում ենք դու այս մասնագիտությունը գնա կամեն, այլ մենք փորձում ենք նենց անել, որ երեխեք իրանց ճանաչեն, ու իսկապես հասկանան, ու նույնիսկ այդ երեխեքը, եւ եթե մենք ասում ենք, որ հնարավորություն կա ինքնաճանաչման եւ այդ հրթիռային խմբակների եւ մնացածի միայն ունևոր դպրոցներում, ընտանիքներում, հա, ապա այդ ձեր ասած ծրագիրը ինձ ցույց է շատ կարևոր, որովհետեւ ոչ ունևորներն էլ նույն, եթե իհարկե կորիզը լինի, վերադառնամ իմ հարցին, բայց ամեն դեպքում, հա, եթե դեն կողնորոշվեցին, հասան ինչ որ տարիքի, Արամը շատ հանգիստ է տարել այդ փոփոխությունները 10 մասնագիտությունների, հա, որոշ մարդկանց մոտ դժվար հոգեբանորեն ծանր աստացում, ենթադրենք ես եմ, ուրիշի վրա օրինակ չեմ բերում, ուզում եմ ոլորտս փոխեմ, այլևս չեմ ուզում զբաղվել հերոստատեսությամբ, կարծում եմ դա մեռնող ոլորտ է, ես այլևս անելիք չունեմ, 100 տեսակ պատճառ կարող եմ։ Չէ, հրաճ, ուղղակի քեզ ավելի լավ է սկսում ճանաչել 30 տարեկանում, իմ ասածը դա է։ Այո, կարող է նաև դա լինել, որ իմ արժե համակարգը փոխվել է, ես բայց է շատ բնական ու։ Հա, հասկանում եմ, ինչ անել այդ մարդկանց։ Անել են ինչ որ սովորել նոր մասնագիտություն, ձեռք բերել նոր գիտելիք։ Պետք է մարդկանց ինչ որ բան անենք։ Եթե մենք ճիշտ ճանապարհով ենք գնում, մենք ստեղծում ենք ելքեր, որտեղ մարդը ինքնաճանաչողությամբ իր ընտրությունն է կատարում։ Անկամ սեփական երեխայից համար, որ ընտրություն կատարեմ, միևնույն է, գալու է մի ժամանակ եւ ինքը կատարի իր ընտրությունը։ Արժեքը, որը մենք ձեռք ենք բերում տարիների ընթացքում, առելով մեր փոփոխական աշխարհը, որ ամեն բան փոխվում է շատ արագ եւ նաեւ տեխնոլոգիաներն են փոխվում եւ այլն, մեր կոնկրետ գիտելիքը չէ։ Արժեքը մեր մտքի կարողությունները, որ ձեռք ենք բերել մեր մասնագիտական ճանապարհը անցնելով եւ բարձունքները հաղթելով, դժվարությունները հաղթելով, դա է մեր արժեքը։ Եվ այդ արժեքը կիրառելի է շատ ոլորտներ, որքան ավելի շատ բան մենք կարող ենք անել, որտեղ ճանապարհ ենք անցել մի մասնագիտության մեջ, այնքան մենք ավելի արժեքավոր կարող ենք լինել նոր մասնագիտություններ ձեռք բերելով, որտեղ կբերենք այդ մասնագիտության մեջ մեր փորձը, մեր կարողությունները, որ միգուցե այլ մարդիկ, որոնք այդ մասնագիտության մեջ իրենց ճանապարհով եկել են, այդ նույն բանը չեն տեսել, չեն իմացել։ Եվ ասեմ, որ շատ եւ շատ հայտնագործություններ, նորարարություններ այդ տարբեր մասնագիտությունների շփման կետերում են առաջանում։ Մարդիկ, որոնք զբաղվում են կենսաբանությամբ եւ խորացել են ֆիզիկայի մեջ, հիմա զբաղվում են կենսաֆիզիկա, որը մի կենսաբանության մեջ ամենահարակ զարգացող ոլորտն է։ Հիմա մարդիկ, որոնք նկարչությամբ են զբաղվում եւ խորացել են համակարգիչների մեջ, հիմա մշակում են արհեստական բանակցության համակարգներ, որը կարողանում են նկարել։ Համազգային խորհրդի կողմից ոսկե դափնի մրցանակին արժանացած Էլբակյան կրթահամալիրում անցկացվում են UX/UI դիզայնի, SMM-ի եւ շատ այլ դասընթացներ։ Էլբակյան կրթահամալիրում դասընթացներն անցկացվում են հարմարավետ լսարաններում, որոնք համալրված են արագագործ համակարգիչներով։ Գրանցվելու համար կարող եք գրել կրթահամալիրի Facebook-յան եւ Instagram-յան էջերին կամ պարզապես զանգահարել 096 88 88 44 հեռախոսահամարով։ Արի Էլբակյան կրթահամալիր սովորելու։ Մասնագիտություններ ընտրելիս մենք կարող ենք առաջնորդվել ամենատարբեր հանգամանքներով, բայց տարիներ անց պարզվում է նոր մասնագիտություն ընտրելու կարիք կա։ Թեման բաց է, մենք կվերադառնանք տաղավար քիչ անց։ Սեղմեք Join կոճակը ու օգնեք շարունակել ներկայացնել նոր թողարկումներ։ Մենք ունենք ձեր օգնության կարիքը։
Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը Սաբաց լուսամուտներից ներս ու դուրս։ Մեծանաս ինչ ես դառնալու, ինչպես ընտրել մասնագիտություն, որը լինի եկամտաբեր և մրցունակ շուկայում։ Բաց թեման վերադառնում է տաղավարի։ Երկու հարց ունեմ ձեզ։ Որոնք են հիմնական մեխանիզմները, երևի այդպես ձևակերպեմ, հա, որով պետք է երիտասարդը ընտրի մասնագիտություն, և որոնք են ի վերջո, այդ ցուցակն եմ ուզում հասկանալ, լավագույն երիակը առնվազն, ապագայի այդ երեք մասնագիտությունները ուր գնում ենք, որովհետև մինչև ձեզ լսել է, մենք միշտ նորաձև մասնագիտություններ ունենք առնվազն մեր հասարակության մեջ, իմ ժամանակ դա իրավաբաններ և միջազգային հարաբերություններում տնտեսագետը, հիմա իրավաբանը, հա, ապագայում դա նույնն է լինելու, թե ոչ, հարցս դա։ Ես շատ, պարոն Խաչատրյան, շատ հայտնի իրավաբանների հետ դասավանդելով շատ ուրեմն հեղինակավոր Փաստաբանական ակադեմիայում քննարկում ունեցանք, այսպես շատ նեղ շրջանակում, որ արհեստական բանականությունը իրավաբանի շատ գործառույթներ արդեն անում են, թուք մինչև հարցը տալիս ես և հայցը գրվում է, այսինքն այսօր քանի դեռ իրավաբանի կրթություն այստեղից ասում ենք, որ թոփ առաջի տեղում է շարունակ մնալ, իրավաբաններն ասում են, որ արհեստական բանականությունը շուտով իրենց տարբեր գործառույթները կատարելու է, կարծում եմ բայց դա չի նշանակում, որ իրավաբաններ պետք չեն լինելու, լինելու են, հիմնական ծուղակը այստեղ է, որ մեզ թվում է, որ արհեստական բանականությունը ամեն ինչ ինքն է անելու, իրականում փոխվում է պահանջը, այսինքն ապագայում էլի իրավաբաններ պետք են, բայց այդ իրավաբանները պետք է կարողանան արհեստական ինտելեկտի հետ համագործակցելով աշխատել, այ եթե չկարողացան, իրենք էլ իրավաբան չեն կարող լինել, բայց եթե նույնը ուսուցիչներ, դասախոսներ վերջին հետազոտությունները ցույց են տվել, մոտ 1036 մասնագիտություններ ուսումնասիրվել և միայն մոտապես 30-ն են, որ արհեստական բանականությամբ չեն ազդվելու, օրինակ ասենք պարողներ, սպորտսմեններ, իրենցը մնալու է, ֆուտբոլիստը էլի դուրս է գալու դաշտ և խաղա, բայց մեծ մասը ազդվելու է արհեստական բանականությամբ, որոշ գործառույթներ վերցնելու է, այսինքն մոտավորապես լինելու է, եթե այսպես պատկերավոր ասեմ, կենտավրի վիճակ է լինելու, այսինքն կենտավրը մարդ է, չէ, և կենթանի, երկու էություն, նույնը լինելու է ապագայի մարդի, ես որպես իրավաբան, որոշ գործառույթներ պատվիրակելու եմ արհեստական բանականությանը, բայց շատ բաներ ես եմ շարունակելու անել, որտեվ ինքը կարող է սխալված լինել, ինքը ամեն ինչ չի կարող անել այնպես, ինչպես մարդն է անում, այսինքն ես այդ իմաստով շատ կտրուկ փոփոխություն չեմ տեսնում, տեսնում եմ, այսպես ասած, նորովի աշխատելու բան։ Ամեն մեկիդ եմ ուզում լսել, որոնք են թոփ 3 մասնագիտությունները, որոնք ըստ ձեզ լինելու են պահանջված, հարկի և ամենակարևորը Սերգեյի երեխային հնարավորություն են տալու փող աշխատելու։ Այո, ես ունեմ ինձ համար իմ երեխաների օրինակով այդ թոփ 3-ը, համոզվեցի 20 տարվա մեջ երեխաների հետ մեծանալով, տարբեր քննարկումների և էքսպերիմենտների արդյունքում, որ օրինակ, եթե ես այսօր հոգեբանների համար աշխատատեղ եմ ստեղծում և ունեմ էլի մեկ մասնագիտություն, որտեղ կոնկրետ երբ որ ես ամբիոնում մնացի, ես ունեի գիտելիք, բայց ինչ չէին սովորեցրել, ինչպես դասախոսել, միգուցե կենսաբանության ուսուցչի մանկարժական տեխնոլոգիաներ սովորեցրել, բայց ինձ դա չէին սովորեցրել, էլի բաց մի բան ուսուցչից դասախոս անցնելու այդ ճանապարհին։ Հիմա, առաջինը, որ անժխտելի է թվային աշխարհում ապրելը, կարծում ցանկացած երեխա, անգամ եթե չի գնա տեխնիկական կրթությամբ, այսօր տարբեր նույն խմբակները, արմատը, լաբորատոր աշխատանքները պետք է այնպես զինեն երեխային, որ նա ունենա տեխնիկական գիտելիքներ։ Ես թերևս հետպատերազմյան Հայաստանում դեռ ասներից լսում եմ, որ
մենք մենակ դպրոցում սովորում ենք կրակել ինչ-որ հին զենքից, բայց մենք զինագործ չենք, մենք միգուցե սովորենք զենքը պատրաստել, այստեղ որտեղ ենք հանգում, տեխնիկական գիտելիքներ, ուր են զինագործները, մենք պատմության դասագրքերի մեջ, այն մասնագիտությունների շարքի մեջ զինագործը լսել ենք, բայց չգիտես ինչի, X արտադրության զենքեր են մեր երեխաների ձեռքին։ Երկրորդ տեղում կարծում եմ, որ շատ մասնագիտությունների կողքին հումանիտար, բնագիտական այս դասավորումը, որ երեխան ինչ-որ տարիքում գնում է, բոլորիս համար պարտադիր է այն, որ մենք պետք է ունենանք ինքնասպասարկում, ինքնօգնություն, չասեմ բժշկության և հոգեբանության գովազդ եմ անում, բայց ցանկացած մեկը, ով ինչ-որ X իրավիճակում հայտնվում է ինքնասպասարկման և ինքնօգնության մեջ, պետք է կարողանա այդ գիտելիքները ունենալ։ Ինչ է անում դպրոցը երեխայի հետ, ինքնօգնություն և ինքնասպասարկում հաստատ չի սովորեցնում։ Եվ երրորդ տեղում մասնագիտությունների մեջ, որ կրկին շատ և շատ էլի կարևորել է, դա թերևս գալիս է զարգացման այն հրամայականով, որ մենք պետք է մաթեմատիկական շատ հմտություններ երեխաներին սովորենք, որտեղ փողը հաշվել է սիրում։ Եվ այդ աշխատելու մեջ տարբեր բանաձևերը, դրա մեջ իդեպ շախմատն եմ շատ կարևորում, որովհետև ես գոնե իմ աշխատանքի մեջ համոզվել եմ, ամենասովորական նևրոտիկ ախտանիշը չես լուծի, եթե մարդը չի մտածում և չի տրամաբանում։ Այս մտածել և տրամաբանել նույն բաները չեն, մարդը կարող է շատ լավ մտածական ունակություններ ունենա, բայց ինքը չտրամաբանի, իսկ անտրամաբանական լավ մասնագետը, ես չգիտեմ ինքը ինչպես կարող է հասնել հաջողության։ Ինձ թվում է տրամաբանության բացակայությունը մեր իրականության մեջ հստակ երևում է առնվազն այս կետում, Արամ, լսում եմ ձեզ։ Երեք մասնագիտությունը լինելու ապագայում հիմնական, առաջինը առաջնորդող, երկրորդը սովորեցնող և երրորդը բացահայտող։ Այդ երեք մասնագիտությունը միշտ լինելու են մարդկանց մեջ կարևորված, ամենաշատ վճարվողն են լինելու և ամենամեծ պահանջարկն լինելու։ Սերգեյ, ինձ համար չկան կոնկրետ մասնագիտություններ, մասնագիտությունները յուրաքանչյուրի համար իրա top 3-ն են։ Եվ ես կարծեմ ամենագլխավոր չափանիշը պետք է լինի, թե ինչն է քեզ ամենաշատը հաճույք պատճառում, և օրինակ իմ երկու տղաները շատ տարբեր, հա, մեծ տղաս ինժեներական մտածելակերպ ունի և ինքը ահավոր ոգևորվում է, երբ որ ինչ-որ ավտոներ է սարքում, պատվիրում է Amazon-ից մասեր, սարքում է, տեսնում է ոնց է դա աշխատում, հիանում է Արամը, որ ասեց, որ հետաքրքրում է իրան ավտո սարքել, չէ, եւ պետք է ծնողները ոգեշնչեն, ես տարել եմ իմ տղային ամառը մի ամիս, գտել եմ կիրթ, քիչ թե շատ կիրթ ավտո սարքող, եւ ինքը գնացել է այնտեղ, կողքը կանգնել է, բաները հարցրել, սովորել է, այտենց ես է դրսում սենց կանգնել եմ մի ժամ, այտենց բաներել եմ արել, վերջը, իրան դա է հետաքրքրում, մյուս տղայիս, որը որ ինչ-որ այտենց կարծրատիպ ստեղծվեց, որ փող է սիրում, բայց իրականում ինքը սիրում է, չստեղծվեց, դու ասեցիր, դե հա, այտենց գնացել է, ինքը շատ սիրում է բասկետբոլը, եւ ինքը մի անգամ, ինքը չի գնում հանգստանալու, որպեսզի չբաց թողի իր բասկետբոլի պարապմունքը, եւ սիրում է երաժշտությունը, այսինքն հիմա դու այդ երեխաներին ինչ ուզում ես արա, քո պատկերացումների մեջ ունեցի, որ ինքը լինի բժիշկ կամ լինի, չգիտեմ, իրավաբան կամ տնտեսագետ, եթե ինքը դա չի սիրում, իր մասնագիտությունը, եթե դաժե ինքը թոփում ամենալինի, դա չի լինելու։ Իսկ ինչ վերաբերվում է աշխարհը ինչա ուզում, այս վերջերս կարդում էի Fortune 500 ամենահաջողակ 500 Ամերիկայի կազմակերպությունների տնօրենների հարցումները, եւ top 5-ում գտնվում են հմտություններ, որոնք որ մարդիկ ուզում են, CEO-ները ուզում են, հա, տնօրենները ուզում են հենց աշխատողների մոտ, եւ ոչ մեկը տեխնիկական հմտություն չէ։ Բոլորը ուզում են էմոցիոնալ ինտելեկտ, անալիտիկ մտածելակերպ, ուզում են սովորելու ունակություն, soft Ամերիկայում, Սերգեյ, ես մեկա չեմ կարողամ ամերիկյան ու եվրոպական տարբեր հետազոտություններ առանց տեղայնացնելու տարածել դեռահասների մեջ, ու դրա համար տեխնիկականը իմ նաև աղջիկների մեջ, դե տղամ պարզա, էլի տենց, հավաքի կպցնի, բայց տեխնիկականը շատ շատ եմ կարևորում, որտեղ մենք առանց դրա հաղթելու որևէ հմտություն չենք ունենում։ Ինձ անընդհատ հուշում են, որ ժամանակն ավարտվում է, top 3-ը սերով ուզում եմ, top 4-ը ասեմ, որտեղ չկարողացա տեղավորել, ավանդական եմ ասելու, բժշկություն, իրավագիտություն, հոգեբանություն և արհեստական բանականություն, բայց մի նոր բան էլ այի հայտ գալիս, որը կոչվում է ընդհանրագիտություն,
ընդհանրագիտությունը այն է, ինչ Արամ ասեց, այսինքն մարդիկ, որոնք մի քանի բան են միավորում։ Մասնագիտական ցանկացած գործունեության մեջ մեր գործընկերոջ գրիչները, էկո գրիչները կարող են օգնել, սրանք հետաքրքիր գրիչներ են, որոնք օգտագործելուց հետո հնարավորություն ունեք տնկելով բույս աճեցնելու, թե ինչ է աճեցնելու, անակնկալ է, կիմանաք միայն ծլելուց հետո։ Մի բան պիտի խնդրեմ, չմոռանաք ջրել։ Սա ձերն է, Արամ։ Ձեզանից յուրաքանչյուրին իհարկե կհանձնեմ ձեր նվերները։ Մասնագիտական գործունեության մեջ մեզ կարող են օգնել նաև Էկոփենի գրիչները։ Մեր գործընկեր Էկոփեն ընկերությունը ներկայացնում է հայկական արտադրության ձեռագործ էկոգրիչներ։ Դրանց առանձնահատկությունը պոչիկին պարկուճով ամրացված սերմերն են։ Միջուկը վերջանալուց հետո տնկեք այն հողի մեջ մոտ 30 աստիճան թեքությամբ պոչիկը ներքև, իսկ թե ինչ եք ցանել, կիմանաք միայն ծլելուց հետո։ Իհարկե չմոռանաք ջրել մասին։ Օգտվելով այս առաջարկից, դուք ոչ միայն կխթանեք հայկական արտադրությունը, այլև կսահմանափակեք պլաստմասե պիտույքների կիրառումը, նպաստելով շրջակա միջավայրի պահպանությանը։ Պատվիրելու համար կարող եք գրել նշված էջերին կամ պարզապես զանգահարել 033 88 88 34։ Որքան էլ ստիպեն, ձեր փոխարեն մտածեն, ձեզ առաջարկեն, կարևորը դուք ինքներդ հասկանաք ուր եք գնում ու ինչի համար, որովհետև ամենադժվար բանը կյանքի կեսին գուցե գիտակցելն է, որ մեկ այլ բան էիր ուզում անել կամ մեկ այլ հարթության մեջ ուզում կայանալ։ Ինչ էլ դառնաք, մեկ է, եղեք լավ մասնագետ յուրաքանչյուր ոլորտում։ Մեզ համար չկա փակ թեմա, իսկ յուրաքանչյուր թեմա մենք փորձում ենք բացել միասին։ Հերթական թեման կբացենք միասին հաջորդ շաբաթ։